Տես դրել են, այ մարդ մենք քեզ տեսա անցել ենք եղբայր։ Դու էլ իրավունք չունիս ասպատ, վաղուց դադած եւ կախված լինել։ Որ ազգը ժպտար, չկա։ Անպայման, մեր տունը 8 անձ են, 8 հոչս է պետք է մասնակցեն կնդրության, աղջիկ ջան։ Առանց դրան ոչինչ չկա։ Մենք հայ ենք, հայը պետք է ունենա քրիստոնյա, կրոնին պաշտող, ազգին պաշտող, հայրենիքը սիրող մարդ։ Ես անձամբ դաբիծա եմ եղել, որ ինքը լիներ։ Մենք այդ ժամանակ աղջիկ ջան բոլորը սիրեն, մի մարդու նման ամբողջ Շիրազի մարզը, ամբողջ Շիրազի դաշտավայրը պատեշ կատարավ իրան, որ ինքը ասներ, բայց ես չի պատկերացնում, որ հայ ազգին այդքան կնսրմացնեին թուրքի առաջ։ Մենք արժանապատիվ մարդ ենք եղել, հին ազգ ենք եղել, դարերից եկող քրիստոնյա կրոնը հարկող մարդ ենք եղել, ես ինչ արավ սա կրոնին, կարելի է կրոնին հալածել, չի կարելի նման բան, բալա, չի կարելի, այդքան մեր քրիստոնյա ազգին նսմացնել էլի, դա բոլոր աշխարհում մենք տարածված հին առաջի քրիստոնյա մարդիկ ենք եղել, չի կարելի այդպես բան։ Հարևանների հետ միշտ պիտի դրացիական, բարոյական դրսևորություն ունենաս, եթե հարևանը կողքի պետք է բոլորի հետ համերաշխ ապրես, բայց արժանապատիվ պետք է ապրես, ոչ թե նսեմացած ձևով, արժանապատիվ հարևան պետք է ունենաս, նույնն էլ է արժանապատիվ պետք է, ոչ թե ստաս նսեմանաս, ինչ որ հայրենիք տաս, հող տաս, որ ինչ որ քեզի ասեն, որ դու մարդ ես, չի կարելի նման բան, հայրենիքը դա միայն իրան է չէ, հայրենիքը ամբողջ համայն հայությանն է, բալա։ Իրենք ասում են, որ մենք արժանապատիվ խաղաղություն ենք վերել, բայց հայ ազգի կողմից այդ հավատքը չկա, չունենք այդ հավատքը, դա բոլորի կողմից ինչ-որ պարզ չի էլի, զուլակ չի, որ դա արժանապատիվ խաղաղություն է, բալա, չեն հավատում մարդիկ, որ դա արժանապատիվ, որովհետև ազգին այդքան զինվորին տալ, այդքան մենք ունենք, ամբողջ նահատակները այդպես ջուր չկա, որ չունենանք, այդքան մարդկանց երիտասարդներին զոհել ու մի անգամ չխոնարհվել շիրիմների առաջ, չզգալ այդ այրան կանչը, որ դա այրունով ձեռք բերած է, թեկուզ Ղարաբաղցիները մարդիկ գերեզմաններ են թողել, իրենց ամեն ինչ թողել են, դա չի կարելի այդպես բան, չի կարելի, բալա, պետք է ապրել արժանապատիվ, հայ ազգը միշտ արժանապատիվ է ապրել, դրա համար ես այն հայերից եմ, որ սիրում եմ արժանապատիվ խաղաղություն լինի, որ մեր ժառանգները, մեր թոռիկները լավ մեծանան։